չնայած շատ դժվար իրավիճակա, մարդիկ պատրաստ են եւ դիմանալու եւ համախմբելու եւ հաղթարելու դա ամեն ինչը։ Վստահ եմ, որ շատ էլ գործ կանելու եւ շատ երկար ճամբար ենք անցնելու իր այդ միասին, դրա համար այս աշխատանքը, որ մենք սկսել ենք, պետք է շարունակվի անպայման եւ շարունակվի ավելի ակտիվ, ավելի էֆեկտիվ, ավելի թիմային աշխատանքով։